Բարև ձեզ։ Այսօրվա մեր հյուրն է Բրնսկա Մարտիկ, ինչպես ինքն է ասում, Ալամ աշխարհի չեմպիոն Իսրայել Հակոբ Կոխյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Շնորհակալություն, լավ եմ։ Ուրախ եմ, որ ձեր հաղորդմանը հյուրընկալել եք։ Մենք էլ շատ ուրախ ենք, որ ընդունել եք մեր հրավերը։ Չնայած գիտեմ, որ պարոնով չեք սիրում, որ ձեզ դիմենք, դրա համար Իսոյով կդիմեմ, Իսո ջան։ Բոլորը ձեզ սիրում, ճանաչում են, ես առավել քան վստահեմ շատ-շատերը, մենք էլ կուզենանք մի քիչ Բրնսկա Մարտից շեղվենք ձեր կյանքից, ոնց եք սկսել բոքսով զբաղվել, ձեր մանկական այդ տարիները, շատ հետաքրքիր է։ Ու ինչու հատուկ Բրնսկա Մարտ։ Օ՜, այդ մի քիչ չափազանցացրած է, սիր, որ դե չէ, բոլորը քեզ սիրում են, բան ստեղ ես գիտեմ, որ դե հիմա սպորտսմեն նկատում եմ, մարդ ա, ես էլ շատ չէ, սպորտսմենների մեջ էլ ստեղ շատ դեպքերում սկի, որ բոքսից բանել խոսում եմ, են երկու որ Բրնսկա Մարտի չէ, լավ չի հնչում Բրնսկա Մարտը, բոքսի դալիճի կողքով անցել լուսամուտից նայել են, ոնց ա այնտեղ պարապմունքներ գնում, դրանք են ինձ ուղություններ տալիս, ոնց որ մի ասենք ֆուտբոլում դու հավաքական խաղացել ես, բան ես արել, բայց ես ֆուտբոլի հետ էլ շատ սերտ կապված էի մի պահ, բան դեզդեն տենում էին, ավուճիկելսկի չեն եղել, բան, բայց հանճարեղ ֆուտբոլիստների մասին նենց են խոսում, գիտեն թե Զիդանը յանք են կամ Պելենի յանք են, բան, հա, դրա համար էլ ես մի քիչ հանգիստ եմ վերաբերվում այսօր այդ անցորդներին, ռուսերեն լավ է հնչում, պրախադիմեց, այդ պրախադիմեցները դրանք գալու են ու գնալու են, հիմա անունը գրվել է հայոց պատմության մեջ։ Ոնց եք սկսել, Իսո ջան, բոքսը։ Ո, շատ պատահական էլի, ես ասենք պատական ներկոքուևի բոքսել եք, դեն ավելի շատ ֆուտբոլ եմ սիրել, բան եմ արել, բայց դե ասենք լավ մանկություն չեմ ունեցել, ասենքս իմ համար լավ էր, երևի ծնողներիս համար էր մի քիչ դժբախտ մանկություն, որովհետև հա դպրոցում, դպրոցից գալուց կամ Սարոշկես էր ճղած կամ մի տեղ, իսկ որ թաղամասն եք ծնվել։ Ես ծնվել եմ Ստրեջ, Կայարանից միջվելը 6-րդ դպրոցն եմ ավարտել ու տենց միշտ կռիվ դե երեխեք ենք եղել, այնպես դպրոցում դասատուններն էլ միշտ սենց յախե էին թափ տալիս ինձանից, բան, բայց դե լավ դպրոցի տնօրեն ունեի ու դասխիկ ունեի, մի կեր պահում էին դպրոցում, բան, հա, որ սենց հետո մեկ այսյանց ասում էի, կտենակ ես վերջը մի այնպես բան եմ անելու, որ դուք էլ եք զարմանալու, հա, ու տենց հիմա մի օր Փարիզ եկա տուն, այդ ժամանակ բան է, Սովետական Միություն ու Ամերիկայի Միացյալ Նահանգներ տենց Մաչվի հանդիպումներ էր ելնում տարին մի անգամ, մի անգամ Ամերիկայում էին, մի անգամ հա Սովետական Միությունում, տենց Բրնսկա Մարտ էին ցույց տալիս տելևիզորով, ես էլ Փարիզ նոր եկել էի տուն, Պարն ու Բրնսկա Մարտ նոր չէ, հա, ես Սուրեն Գանջումյանի մոտ 7 տարի Փարի եմ հաճախել, բան, ու տենց ինձ էր, որ մամաս էլ բանել նստած բոքս էին նայում, ու որ եկա տուն, տենց արիլ, արիա մեր ես էլ ասենք գետաշենի ծնունդ էր ու լեզուն էլ չէր փոխվել, բան, այլ արի ասում, նա ես հաստիկ պրուշավորները, հաստ պրուշավորները, տես, այ, ոնց են կրվում, բանանում, սրանց ոչ միլիցեքը կարան բռնեն, ոչ էլ ծնողները կարան բողոքեն, երբ դպրոց եմ գալիս սաղ բողոքում են, սաղորը մանկական սինյակից չեն թողում դուզ գաս, այնա կռիվան էլ սիրում ես, այնա գնա բոքս պարապի, տես սրանց ոչ բռնել կա, ոչ էլ դատ կա, ու տենց որոշեցի Բրնսկա Մարտի գնամ, ես առևտրի տանն էի,
Պարի գնում են 5-րդ թարգը, ընդդեղից հա նայում էինք ներքև, որ ամառեր էլ նման, դուրսը դալիճից դուրս էին գալիս, դուրս էին պարապում, տենց տեսել էի, որ ընդդեղ զբաղվում են, մեր որ Պարի եկա, սիլավ լիշտեմ, ընդդեղ տենամ կընդունեն, թե չեն ընդունի։ Ասենք ուզում ես խուլիգանություն անես, տղաճան գնա օրենքով խուլիգանություն արա, կռվի։ Ա, չէ, դա էլի խուլիգանություն չի, մի մանուկներ ենք կարանք, կռվում ենք, բան ենք անում, քաշքշում ենք, տենց, մի խոսքով, ու տենց եկա, մոտեցա, մի հատ մարդի չէր, դուրսը զբաղեցնում էր երեխեքին բան, մոտեցա, սիզյազենց կընդունեք, բոքսի բան նայեց, քանի տարեկան ես, ասի ես 14 կդառնամ բան, շուտով բան, նայեց ես էլ անքյաշ, որ բոքսի եմ ընդունվել, 13.5 տարեկան 32 կիլո եմ եղել, նայեց տեսքիս բանիս ու բան, բաչե տղա ջան, արդեն մեծ ես բան դեզդեն, բայց ընդեղ մի հատ մարզի չկա։ Հիշում եք այդ մարզին։ Հա, իմ առաջի ու վերջի մարզիչն է եղել, ընդեղ մի հատ մարզի չկա, գնա Հլեյան հարցրա, գնացի դալիճ մտա, գնացի այդ մարզիչի մոտ, Հովհաննեսյանն ու Ռոբերտի, ինքն էլ երևի քիչ աշակերտներ ուներ, դրա համար էլ, հա, դրա համար էլ տենց ընդունեց բոքսի, ես 3-7-5-7 Պարիի ետում, այդ սկզբնական շրջանում, շաբաթօրին էլ բոքսի է գալիս։ Բայց ճիշտ ասած Պարը ընդհանուր, որ գցում եք, բոքսի հետ ընդհանուր կապ ունի, չէ՞։ Դե հիմա, ես ժողովրդական Պարը։ Մուհամեդ Ալի ոնց էր Պարում, էլի։ Հա, բայց դե հիմա կարելի ասել ֆուտբոլի հետ էլ կապ ունի, շատ մա, հա, դե ասենք երաշտությունա, բանա, ռիթմա, տակտա, բանա, լսում ես, բանը սանում, զարգանում։ Չէ, ուզում եմ ասեմ, հետի հետո ձեզ օգնեց Պարը։ Երևի, հա, երևի օգնեց, որովհետև ասենք, միջև հետ ես ասենք, Սերի Քերիմյան կար, դրա մոտ էի Պարի գնաց, հետո էլ մի 7 տարի այդ առևտրի տանը Սուրեն Գանջումյանի մոտ բան, ոտրես լավ պնդած էր, դե բոքսում էլ, ասենք ֆուտբոլում էլ ոտերը, որ պինդը ալնում, լավ ալնում, ոտերի վրա աշխատանքը հեշտ ալնում։ Երբ հասկացաք, որ արդեն կարակ ինչ-որ բանի հասնեք, արդեն, որտեղ 79-ին առաջ անգամ ԽՍՀՄ-ի չեմպիոն դարձաք, չէ, հիշում եք։ Հա, միջև հետ էլ ես, ասենքս ես չէ, էլի, ես ասենք նենց, իմ մարզիչն էլ, ասենք հենց սկզբից բան նկատեց մեջս ու ինձ դաստիարակեց, որ ես պարտվելու այդ հոգեբանությունը չկար իմ մեջ, բան սենց, բայց այն պատանիների, ուրեմն հիշում եմ, պատանիների Հայաստանի առաջություններ, մարզիչս ասեց, պետք է մասնակցենք 76 թվին, որ այն ժամանակ դպրոցականների սպարտակիադային անցկացնում սովետական միության, որ հետո այդ դպրոցականների սպարտակիադային ու հավաքականի անդամները պետք է մասնակցեն այդ սպարտակիադային բան, ես այդ Հայաստանը հենց առաջ անգամ մասնակցեցի ու չեմպիոն դառա, ասենք Սուրեն Ղազարյան ունեինք ժամանակին, ինքը արդեն թարգել էր, ինքնին լավագույն տեխնիկայով ինձ պարգևատրեց, բայց այդ հավաքականի մարզիչները ասում էին, չէ, լավ է, էսի բաքսյոր չի դառնա։ Ու միջև 85 թիվը, ես ասենք մեծերի սովետական միության առաջնություն եմ կրել, բան եմ, մարի ասում են, չէ, ես դե 85-ին արդեն 3 անգամ ԽՍՀՄ-ի չեմպիոն է, 3 չորս, 3 անգամ, 3, 79, 81, 82, հա, 83, հա, 4 անգամ արդեն, բայց ասում են, չէ, էսի բաքսյոր չէ, չէ, բան, բան, էսի սովետում անցնում, դուրսը չի անցնի, Եվրոպա բան չէին տանում, միջև 85 թիվի ինձ, ես սովետական միության առաջությունները կրում էի, բայց ինձ թիմ չէին դնում, ասում են, չէ, ինքը դուրսը չի անցնի, բայց սովետական այդ ժամանակ ուժեղ էր, չէ՞, շատ ուժեղ էր, սովետական միության առաջությունը ավելի դժվար էր կրել, քաշտե Եվրոպա բան, հետո մենք Եվրոպայի ու աշխարհի առաջություն մեր սովետական միության հավաքականի վատ մասնակցության արդյունքը գիտես պատճառը որն էր, որովհետև ասենք ամեն քաշում 4-5 հոգի համարյա հավասար բաքսորներ էին ու ինձ էին անում, որ սրանք իար մորթ, մենք իար սկսում ենք մորթելը, հիմա ոնց որ ասենք
ֆուտբոլի մեջ մի մի տեղի խաղացողի համար մի 6 հոգի ելնեն, մի 6 հոգի ելնեն, ամեն մեկը սկսի ինադու պարապետին ոտին քացով, բան դեսդեն, որ տրավմա ստանա, բանանի, ու տենց սովետականության մեջ էլ ամեն քաշում մի 4-5 հոգի, որ հավասարներ ելնում էին, իհար մորթոցի էր այդ պարապմունքներին, արդեն հոգնա ջարդված բան, նորս մենք եթե ենք Եվրոպա կամ աշխարհ մասնակցելու 80 թվից հետո առաջ անգամ Եվրոպայի առաջություն մասնակցել եմ 85 թվին, արդեն 25 տարեկանի ասում էին։ Եսրափակիչ մել ֆինի եք հաղթել։ Հա, արդեն ասում էին տարիքն առել է բան, ես կոմենկոն, բայց բանը, ընենց ստացվեց, որ ես ինստիտուտը ավարտելուց հետո ընդունվել էի գյուղում էի աշխատում, երբ որ բանակ չէի բան դեսդեն, հետո ես իմ հիմար կյանքը ինձ ավելի էր երևի հետարակրում, Վերջը այնն ստացվեց, որ մի օր արդեն զբորներից գալուց ոստիկանները այն ժամանակ միլիցիա էին, մտան սամալուտ, իջացրին ինձ, որ մտոմ ձերբակալում եմ, բան ասի չեք կարա ձերբակալեք, բան, այդ ժամանակ էլ ցեսկան այդ բանակի կենտրոնական ակումբը հասում էր արի բանակ, որ քեզ տանեն մրցումների, բան, Սրանք որ ես միլիցեքը ուզում էին դադեին, ինչ անեին, նիանց արևին, բասենց, ծնողները սեկել էին այլոպորդի ոստիկան միլիցեն, ասի զանգեք էտ ուլյանի չին, ցեսկայի նաչալնիկ կամարներ, ասի զանգեք իյան, ասեք, եթե վաղը լնես տեղ, գալիս են բանակ, եթե չէ ես դադվում եմ, մյուս օրը ժամը երկուսն էր, ինչն էր, ինքը թռած եկավ, բայց իմ բանակայինն է, ես տանում եմ, իյան, ու տենց, Դարաբ ասեց Սավեցկի արմիով սեղսիլն է, հիմա ադբորոշնի տուրնիր ալնելու, կրում ես, դու պրոբլեմ չունես, ոնց կուզես կպարապես, դու կետաս Եվրոպայի առաջնություն, ու տենց էլ լեղավ կրեց հետ ադբորոշնին, ու առաջ անգամ 85 թվին Եվրոպայի առաջնություն եմ մասնակցել, ու հետե չէ, բախտս բերես չեմպիոն դարա, համել լավագույն տեխնիկայով էլ պարգևատրվեցի, հետ եկա, Անդեղ էլ սողնայումին, ասում են, մենք գիտենք եսի էլ չկա, թարգել է, բա ասենք։ Դպս 25 տարեկանում բոքսը դինորը։ Արդեն էտի չէ, այն ժամանակ մեծ երիտասարդություն էր ապրում բոքսը, 18 տարեկան ալիմպիսկի չեմպիոններ էին դառնում, կուբացիկ, ամերիկացիկ, բա ասենց, 25-ից հետո արդեն ասում էին թոշակի անցնելու ժամանակն է, բա ասենց, հետո ես բանը, ուրեմս 79 թվին, որ Սպարտակիադան Նարուդովը կրել էի, հետո նենց հեղավ ինձ զբորից հեռացրին, պետք գնայինք աշխարհի գավաթը սովետականության հավաքականի հետ, նենց հեղավ, որ ինձ հեռացրին զբորից, եսի երևի վարկս դուրները չեր եկե, ու այդ ժամանակ էլ երիտասարդների աշխարհի առաջություն էր անցկացվելու, այդ երիտասարդների հավաքականի ավակ մարզչի ինձ կանչեց, տարավ բան, նոյեմբեր ամիսն էր 79 թվի, երիտասարդների աշխարհի առաջություն, այդեղ այդ վերջի պարապմունքին խփեցի ես ձախ ձեռս էլ ջարդեցի ես, երկրորդ, երրորդ, չեմ անում, հայերեն ոնց է կոչվում, որ նկարել էին ֆտարոյի տրեցի զապյասնի կոստի, դրանք ջարդվել էր, Մի Կիսլավոսկում էինք զբորի, ընդուց եկել ենք Մոսկվա, բայց ինձ ա դրել է թիմ, գիտեմ, որ ջարդած ա ձեռս, բայց ինձ ա դրել է թիմ, հիմա եկել ենք Մոսկվա, դե պետք գնանք սպորտկոմիտե, այդ սպորտկոմիտեի նախագաներ ընդունելու, հիմա ավակ մարդիչը ներկայացնում ա հերթով, քաշերով, ովքեր են գնալու այդ աշխարհի առաջությանը, տենց 48-51, տենց հերթը հասավ ինձ, ազգահունս տվեց, հելականգնեցի, մեկ էլ ես արդեն դեռ Ռուսաստանի բռնցքամարտիկներ էլ կային իմ քաշում, բայց ինձ են դրել հավաքական, դու մի ասեի այդ Ռուսաստանի մարզիչները վրազեկի սպորտկոմիտեին խաբար են տվել, որ ձեռս ջարդել եմ վերջի պարապմունքին, ես Կոլիսովը ավակ մարզչին եմ ախ չի պատարի Ռուսաստանից, նրան ասում եմ, բա իա ձեռը ջարդած չի, Ես մի պա ասենց բան արեց, բա ասեց գլուխն էլ կդրված արեց, դաժը բեզ գալավի օմպայեցիտ վետ եմ վեսի,
այդ քաշում ինքը կետաբան, բա պատվաշը ատվեստվին ես, քո ղեկավար, դու ես պատասխանատվությամ, բա հա ես պատասխանատու եմ, ու տենց վեկալավ մի ձերով տարավ աշխարի առանցություն ու ունդեղել, տենց մի ձերով էտա, որ աշխարը հաղթեցի, բան արեցի, արդեն դրա համար է ալամ աշխարհի չեմպիոնն եք էլի օլիմպիական արդեն տեխնատու էի բան ու այնից եղա 80-ի սովետական միության առաջնությանը ես 63 կիլոյում էի եթե աշխարհը գրե ինձ ստերից համոզեցին բան պրոֆեսոր մարզիչներ կամ բա ես էլ արդեն աճում եմ բան դի ջայլ օրգանիզմա բանա Ոչ է, դու իրանք չունես ուրիշ քաշում կպնես, կեզ 63-ում են դնելու օլիմպիական խաղեր բան, դու պտի 63-ում կպնես, ու տենց 80-ի սովետական միության առաջնությունը 63-ում, մի կերպ քաշ գցելով, բանանելով, մերնելով, պատկերացրա այն աստիճանի մահամերդ վիճակ, որ ասենք սենց փողոցով գնում էի, սենց կեղտաջուր էր գնում, ասում էի, թողանք այդ ջուրը կխմեմ, բան կանեմ, ասենք պարապում էի ժամերով, մի կես կիլո հազիվ չերել էթում, մտնում էի դուշի տակ լողանալու, բան ասենք կշռվում էի, հետո մտնում էի դուշի տակ, լողանում էի, բան դուրս էի գալիս, դեռ մի 100 գրամ ավելացած, մաշկս էր արդեն ջուր քաշում, պրոշը սենց տրաքած, մեռը մահամերձ վիճակ էր, ու այդ սովետական միության առաջնության ժամանակ առաջի բույին մի հատ խփին, այդ մի հատ ընգա հելա, բայց կրեցի այդ բույը, երկրորդ բույին երկու հատ խփեցին, երկու հատ ընգա հելա, բայց էլի այդ բույը կրի, երրորդ բույին էլ տենց երկու հատ ընգա հելա, էլի կրեցի այդ բույերը, ֆինալում Սերիկ Կանակբայև կար միած շատ հանճարեղ, իմ ամենասիրած բաքսյորներից մեկն է եղել, մենք իհար հակառակորդներ էինք, 79-ին Սպարտակադան Նարդովի վաղ ես է եկել էյան, ինքը արդեն Եվրոպայի չեմպիոն էր, ինքը լավ խապեց կրեց, այդ մի անգամ եմ ես, որ համարում եմ, որ ինձի կարացել են, խապեն կրեն էլի։ Բայց որն ամենաշատը, որ այսքան չեմպիոն եք դարել, ձեր մեջ տպավորվել է, որ միշտ հիշում եք այդ պահը։ Գիտես ինչ, ես չեմ պատկերացնում, որ գիտես մի տեղ, թեկուս Հայաստանի առաջնություն չեմպիոն դառնաս չտպավորվի, ոնց որ գիտես ինչ, ասենք ֆուտբոլի մեջ, ոնց որ ֆուտբոլի մեջ, ասեն որ գոլը տեր, որ գոլը չասիրեցի, դե հա կա, կարաս առանձնացնես, հա, բայց ասենք գոլեր կա խփում ես ուրիշ ձև ես ուրախանում, ասենք հիմա օրինակ ես իմ կարիերայում, որ Մակեդոնիայի վերջին րոպեին գոլ արեցի, այդ իմ մեջ տպավորվելա ու արդեն այդ իմ համարենս մեծ բան էր, որ երկար ժամանակ այդպես բարձր մակարդակով չէի խաղում, վերադարձա հավաքական, գոլ արեցի, դրա համար էդի տպավորվելա, դե պարզ է, հիմա բոլոր գոլերն էլ ձեր չկա, որ սա գոլերդ էլ տպավորված, որ քեզ հարցնեն մի հատ այս ժամանակ ինչ գոլ խփիր, մի հատ աչքի դեմը չֆրստես ու դասկանալնի չասես, այդ պահին ինչ էի մտածում, ոնց էի անում, ինչի անում, որ դե լավ, մի հատ էլ ֆուտբոլից հարց տանք, այս տարի աշխարհի առաջնությունն է լինելու Քաթարում, ես գիտեմ, որ դուք երկրպագու եք, սիրում եք ֆուտբոլ նայել, ո՞ւմ եք երկրպագում, ով կդառնա աշխարհի չեմպիոն, օ տենց չեմ կարող ասեմ, որ սկսի այդ վաղ Երևան թմերը բան, բայց ասենք ես օրինակ, գիտես ինչ, իմ համար օրինակ, տես ես Պելե չեմ տեսե, ասենք Պելեի խաղը չեմ պատկերացրել, բայց Մարադոնա տեսած կլնեք, հա, Մարադոնային ջայլ վաղ եմ տեսե, բայց ասենք իմ համար, ասենք տես ես Ռոնալդո կամ Մեսի, իմ համար ես վերջի 10-ամյակը, 20-ամյակի ընթացքում Զիդանի ձենյան ես ֆուտբոլիս չեմ պատկերացնում, նրա խիլքը, նրա միտքը, կարա մեջքով շուրեկացած լինի, բայց հետևի ես աշկերով տենում է ինանը ովա ու ոնց է պասը տալիս, ոնց է անում, ես այդ խելքի բաներն է դուր գալիս։ Իսո ջան, շատ շատ շնորհակալություն, մեզ շատ հաճելի էր ձեր հետ զրուցել,
շատ բան իմացանք, ճիշտ ասած, ձեզ առողջություն եմ մաղթում։ Մերսի։ Ու հույսով եմ դեռ վերջի անգամը չի, որ կտենանք իրար, ինձ թվում է մենք էլի կհանդիպենք, էլի երկար կզրուցենք։ Մերսի։ Շնորհակալություն։